Վաղ առավոտյան ոստիկանությունը հայտարարություն տարածեց, պահանջեց, որ Նիկոլ Փաշինյանն իր նախաձեռնած հավաքը դադարեցնի։ Փաշինյանին ծանոցումը հանձնեց Երևանի փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանը։ Ոստիկանության ծանոցումը Փաշինյանը պատրեց։ Առավոտը սկսվեց փակ փողոցներով ու խաչմերուկներով, անհնազանդության հավաքի կոչերով Նիկոլ Փաշինյանը ցուցարների հետ Ֆրանսիայի հրապարակի շարժվեց դեպի մյուս փողոցներ։ Որինք ձեր նկատմամբ ոչ մի բռնություն չեն գործակել, խոսքով երիտասարդներին ասեք, թող հանգիստ բայնի։ Երիտասարդական մետրոյի հարևանությամբ Փաշինյանն ու ցուցարները փակեցին ճանապարհը։ Մի քանի րոպեից ավտոբուսների ուղևորները ստիպված էին իջնել, ճանապարհը փակեր։ Մի քանի ժամ առաջ նույն այստեղ իր ճանապարից ոստիկանությունը ցուցարներին հեռացրել էր։ Ոստիկանները մասամբ կարողացան բացել նաև Հալաբյան փողոցը։ Ոստիկանների ու ցուցարների միջև բանակցությունները շարունակվում էին գրեթե բոլոր փողոցներում։ Փակեցիք, աշխատեցիք այս փողոցի վրա։ Այս փողոցը բաց է։ Հալաբյան փողոցում ոստիկաններն առաջարկում էին ճանապարհ թողնել շտապօգնության ավտոմեքենաների համար։ Կեսօրին, երբ ազգային ժողովում սկսվեց վարչապետի ընտրությունը, Նիկոլ Փաշինյանը Ֆրանսիայի հրապարակում հայտարարեց. Սկսում են շրջափակել պետական շենքերը։ Կառավարական շենքերի գործողությունը պարալիզացնելու ուղղությամբ։ Վիճրաբիկ դատարանի ու մի քանի այլ պետական շենքերի մոտ ցուցարները հանդիպեցին փակ դռների, իսկ դատախազության մոտ ցուցարները ծակեցին դատախազության աշխատակիցների ավտոմեքենաների անվադողերը։ Նիկոլ Փաշինյանը փոքրիկ ընդմիջում հայտարարեց մինչև երեկոյան հանրահավաքը, սակայն քաղաքի տարբեր հատվածներում իրավիճակը լարվում էր։ Այդ ընթացքում ցուցարների խումբը հասավ հաղթանակի կամուրջ, ոստիկաններն առաջարկեցին չփակել կամուրջը ավելորդ ծանրաբեռնվածություն չստեղծելու համար։ Ի վերջո ոստիկանական հավելյալ ուժեր եկան, հաղթանակի կամուրջը բացվեց, ցուցարներն ու ոստիկանները պայմանավորվեցին չխանգարել միմյանց։ Իրավիճակն ավելի էր լարվեր, քաղաքապետարանի մոտ ոստիկանները բացեցին ճանապարհները, ցուցարներն նստարաններով ու աղբամաններով նորից փակեցին։ Սկսվեց բախում ցուցարների ու ոստիկանների միջև։ Քարերով խփող երկու ցուցարների ոստիկանները բռնեցին Կոմայի գում։ Երեկոյան ցուցարարները հավաքվեցին Հանրապետության հրապարակում։ Մանու Իրիցյան, Նայիրի Մուրադյան, Գրիգոր Ավետիսյան, Դավիթ Դավթյան, ժամը լրատվական։